Բարևսիրելիներ, այսօր միասին կպատրաստենք այս համեղ դեսերտը։ Ինչ է պետք այս դեսերտը պատրաստելու համար։ 2 տուփ աղացած անանաս նախապես լցնում ենք ցանցի մեջ, որպեսզի ջրային մասան դուրս գա։ Հետո իհարկե գտալով շատ լավ պետք է հեղուկը հեռացնենք։ 1 բաժակ ընկույս, խտացրած կաթ 200 գրամ և հարած սերուցք։ Մեզ պետք է գալու 350 գրամ։ Մեզ պետք է գալու մի քանի ընկույս զարդարելու համար։ Նախապես ընկույզների վրա երկ ջուր ենք լցնում, թողնում ենք 2 րոպե, որից հետո լավ լվանում ենք, լցնում ենք սառը ջուր և թողնում ենք 10 րոպե սառը ջրի մեջ, որպեսզի ընկույզները թարմանան։ Վերցնում ենք այնպիսի տարա, որով կարող ենք մատուցել։ Խառնում ենք հենց այդ ամանի մեջ։ Շատ լավ քամում ենք։ Կտալի տափակ հատվածով սեղմում ենք։ Մինչև ջրային մասան դուրս գա։ Որից հետո առաջինը լցնում ենք անանասը։ Հետո ավելացնում ենք 1 վարժակ ընկույզը, շատ մանր ընկույզը չենք կտրտում, խառնում ենք, որից հետո ավելացնում ենք խտացրած կաթը, խառնում ենք նաև այս ձևով, եթե շատ քաղցր չեք սիրում, կարող եք ավելացնել կեսը, բայց այս չափաբաժինը շատ իդեալական է։ Հիմա կավելացնեմ հարած սերուցքը և պատրաստը։ Խառնում ենք սերուցքը նույնպես, որպեսզի ավելի հարթ լինի, 2 գտալ սերուցքը պահել էի և հիմա այդ ձևով կսում ենք վրան։ Սիրելիներ, մեր օրիգինալ և շատ համեղ դեսերտը պատրաստ է։ Այս ձևով փակում ենք բերանը, դնում ենք սառցախցիկում, պետք է մնա 1 գիշեր, որից հետո կարող եք մատուցել։ Բարի ախորժակ և բարի վայելում։